Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր ձեզ համար պատրաստել եմ առաջադրանքներ 302-ից 308-ը 1037-38 բաժանում երկնիչ թվի թեմայից։ Եկեք միասին կատարենք այս առաջադրանքները։ Սկսենք 302-ից, մյուսները չասնեն ներքև, հետո նրանց նույնպես կանդրադառնանք։ Ահա, 302-ը։ Շարունակելով մեկը մյուսին, դրված թվերից կարդացեք այն թվերը, որոնք տեղադրելով I-ի փոխարեն կստանաք անհավասարություն։ Տեստում ենք այստեղ A, B առաջադրանքներում դրված է անհավասարությունը, իսկ աջ կողմում դրված են թվեր, որոնցից պետք է ընտրենք այն թվերը, որոնք տեղադրելով A-ի փոխարեն կլինի անհավասարություն։ Կարճ հիշենք ինչ էր անհավասարությունը։ Անհավասարությունները դրանք այն արտահայտություններն էին, որտեղ դրված առաջադրանքի մեջ, դրված արտահայտության մեջ մի կողմը մյուսից մեծ կամ փոքր էր։ Այսինքն հիմա այստեղ եթե ունենք I-ի մեջ դրված է 1200, մեծ է, ձախ կողմում պետք է ընտրենք 1200-ից ավելի փոքր թվերը։ Գրենք այստեղ A։ Ահա։ A-ն փոքր է 1200-ից, այսինքն աջ կողմում դրված թվերից պետք է ընտրել այն թվերը, որոնք 1200-ից փոքր են։ Այդ թվերը կլինեն, օրինակ այստեղ ես ընդգծեմ, հետո ներքևում ստեղ կողքը կգրենք 47-ը, քանի որ 47-ը փոքր է 1200-ից։ Հա, եթե գրենք այստեղ 47-ը փոքր է 1200-ից, ապա սա կլինի ճշմարիտ։ Մյուսը կարող են նաև վերցնել այստեղից 88-ը, հաջորդը։ Այն նույնպես փոքր կլինի 1200-ից։ 654-ը, բայց այստեղ տեսնում ենք հաջորդ թիվը 5147-ը արդեն իսկ մեծ կլինի 1200-ից, դրա համար 5147-ը չի լինի։ Հաջորդը 54-ը, մյուս թիվը 12147-ը շատ մեծ թիվ կլինի, այստեղ 888888-ը նույնպես, 1654-ը նորից մեծ թիվ կլինի եւ կլինի հաջորդը 147-ը։ Իսկ 88888-ը նույնպես կլինի շատ մեծ թիվ, քան 1200-ն է։ Հիմա կարող ենք այստեղ կողքը գրել մեր նշած թվերը, 47 ստորակետով անջատենք իրարից, 88, 654, 54, մյուսը կլինի 147։ Ահա, այ համար այստեղ սևագությունը ջնջենք, ընտրեցինք դրված կողմի աջ տողի մեջ դրված թվերից այն թվերը, որոնք փոքր են 1200-ից, այսինքն եթե այստեղ I-ի փոխարեն վերցնենք այս մեր նշած թվերից յուրաքանչյուրը, օրինակ 654-ը, այն փոքր կլինի 1200-ից։ Ահա, ուսով եմ այստեղ դες համար հասկանալի էր։ Հիմա գրենք նաև B-ն, մեր այստեղ նշումները կարող ենք ջնջել, դուք կարող եք մատիտով նշել սկզբնական շրջանում։ Ահա, հիմա էլ պետք է ան մեծ լինի 4587-ից։ Գրենք, ան մեծ է 4587-ից։ Հիմա էլ պետք է աջ կողմում դրված թվերից ընտրենք 4587-ից մեծ թվերը։ Կլինի այստեղ 654654-ը, նախընդգծենք։ Հաջորդը 1147-ը կլինի փոքր, դրա համար այն չի համապատասխանի, 3888-ը նույնպես փոքր կլինի, 10654-ը կհամապատասխանի, 10888-ը նույնպես, 147147-ը նույնպես, 4654-ը նույնպես կլինի մեծ թիվ, քան 4587-ը, իսկ 1888-ը կլինի ավելի փոքր թիվ եւ չի համապատասխանի։ Հիմա կարող ենք այստեղ կողքը գրել այս դրված թվերը, որոնք որ համապատասխանում են անհավասարությանը, 654654, ստորակետով անջատենք իրարից, հաջորդը 10654, հաջորդը 10888, հարյուր 47 1147 և 4654։ Ահա, այսպիսով մենք
Întrețin câteva stăveliți, ai întăvere, vor rog, te gadele va ai poharen, că sta naing, eu și marit, an hava saluțiu. Hai să încât mic om aveli pocăr cărner, cam mius în meț, cam, ca lor în caset naer, mic om aveli meț cărner, cam mius cohmă. Այս մասով այստեղ այսքան է, նայենք թե ներքևում ինչ է դրված կապույտ գրազի մեջ։ Շարունակելով մեկը մյուսին, թվերը կարդացեք նախ աճման, ապա նաև նվազման կարգով։ Այնուհետև պետք է ծածկել գիրքը և փորձել հիշելով կարմիր թվերը գրել աճման կարգով։ Քանի թիվ կարողացար հիշել, դա արդեն կարող եք այս աճ կողմում դրված պահանջը փորձել կատարել ինքնուրույն։ Հիմա շարունակելով մեկը մյուսին, թվերը կարդացեք նախ աճման, ապա նաև նվազման կարգով։ Դրա համար պետք է նախ այստեղ վերցնել առաջի և երկրորդ տող, այստեղ կնշեմ հռոմեական առաջին, այստեղ երկրորդ, կարող եք նաև վերցնել այստեղ I-ի համար թվեր և P-ի համար թվեր։ Դրանք պետք է նախ դասավորենք աճման կարգով և կարդանք, այնուհետև կկարդանք հակառակ հերթականությամբ և կկատարենք ամբողջ առաջադրանքը։ Հիմա այստեղ որպեսզի կարողանանք ընտրել թվերից ամենափոքրը և աստիճանաբար գնալով թվերը ավելի մեծ ընտրել, ուշացուն դարձրենք այստեղ թվերի համեմատությանը։ Ինչպես կարելի է ընտրել միանգամից ամենափոքր թիվը կամ դրված թվերից ընտրել հերթականությամբ ավելի աճող մեծ թվերը։ Հիշում ենք թվերի համեմատության դասից, մենք անցել ենք, որ թիվը ինչքան շատ կարգեր ունի, այնքան ավելի մեծ է, քան մյուս թիվը, որ ավելի փոքր կարգեր ունի։ Նայենք այստեղ օրինակ երկու թվերից։ Վերցնենք օրինակ պատահական 654-ը և 5147-ը։ Այստեղ 654-ը ունի 3 կարգ, առաջին, երկրորդ և երրորդ կարգերը։ Իսկ 5147-ը ունի 4 կարգ, տեսնում ենք այստեղ 4 կարգում գրված է 5-ը։ Այսինքն 5147-ը ավելի մեծ է, քան 654-ը։ Կարող եք ավելի հեշտության համար հաշվել ուղղակի նիշերի քանակությունը։ Եթե այստեղ 3 նիշ է, իսկ այստեղ 4, մենք կարող ենք ասել, որ քառանիշ թիվը մեծ է եռանիշ թվից։ Եթե ունեն թվերը միևնույն քանակի նիշեր, օրինակ վերցնենք այստեղ 47-ը և 88-ը։ Երկու թվերից մեծ է այն թիվը, որը ավելի մեծ կարգում, ավելի բարձր կարգում ունի ավելի մեծ թվանշան։ Այստեղ 8-ը երկրորդ կարգում ավելի մեծ է, քան այստեղ երկրորդ կարգի մյուս թիվը 4-ը։ Այսպիսով կարող ենք համեմատել յուրաքանչյուր թիվ մեկը մյուսի հետ։ Հիմա եկեք այստեղ առաջին հերթին, ընտրենք հերթով ամենափոքր թվերը, սկսենք ամենափոքրից և նշելով գնանք դեպի մեծ թվերը։ Դրա համար նախ կարող ենք ընդգծել ամենաքիչ նշան ունեցող առանձին թվեր, օրինակ երկնիշ թվեր այստեղ ունենք, 47, 88, 54, նայենք երկնիշ թիվ էլ չունենք, առայժմ այս 3 երկնիշ թվերը ունենք։ Եթե հիմա համեմատենք մի հատ էլ 47, 88 և 54 թվերը, միանգամից կնկատենք, որ 47-ը ավելի փոքր թիվ է։ Կնշանակի, այս առաջի, հռոմեական առաջի նշված տողի մեջ, ամենափոքր թիվը կլինի 47-ը։ Գրենք այստեղ առաջին, հռոմեական, և հերթականությամբ թվերը գրենք, փոքրից մեծ։ Գրենք 47, հաջորդ թիվը արդեն կլինի, եթե նայենք 88-ն ու 54-ը, եթե այդ համեմատենք, բնականաբար կասենք, որ 54-ը ավելի փոքր է 88-ից։ Հաջորդը կլինի այստեղ 54, այնուհետև կլինի 88։ Ահա։ Արդեն մենք երկնիշ թվերը համեմատեցինք իրար հետ։ Հիմա էլ համեմատենք եռանիշ թվերը։ Այստեղ կարող ենք մատիտով բարակ գիծ քաշել այն թվերը, որոնք որ արդեն մենք համեմատել ենք և գրել ենք աճման կարգով, որպեսզի հետագայում չշփոթվեք։ Հիմա նայենք եռանիշ թվերը, ունենք 654, նայենք հաջորդը և ունենք 147, այլ եռանիշ թիվ առաջի տողում մենք չունենք։ Բնականաբար կարող ենք ասել, որ 147-ը փոքր է 654-ից, դրա համար այստեղ 88-ից հետո կգրենք 147։ Ահա, իսկ դրանից հետո կնշենք 654-ը։ Կնենք ստորակետ, հիմա եռանիշ թվերը նույնպես արդեն իսկ դասավորեցինք աճման կարգով, հիմա նայենք քառանիշ թվերը, ունենք 5147 և ունենք այստեղ 5-անիշը, այստեղ է կլինի մյուս քառանիշ թիվը, 1654, եթե երկու թվերը համեմատենք իրար հետ, 5147-ն ու 1654-ը կնկատենք, որ 1654-ը ավելի փոքր է, դրա համար 654-ը հետո կգրենք 1654։ Ահա,
Իսկ 1654-ից հետո էլ արդեն կնշեն մյուսը 5147. Ահա, այսպիսով քառանիշ թվերն էլ արդեն վերջացրինք։ Նայենք հնգանիշ թվերը։ Ունենք 12147 եւ 88888։ Մենք տեսնում ենք, որ 12147-ը ավելի փոքր է, քան մյուսը։ Դրա համար այստեղ կարող են գրել 12147։ Սա էլ արդեն գրեցինք, մյուսը կլինի 88888։ Ահա։ Եվ վերջում կմնա մի հատ 6-անիշ թիվ, որն հենց ամենավերջում կգրեք, դա էլ կլինի ամենամեծ թիվը։ 888888 6 հատ 8 թվանշան իրար կողքի։ Կարող ենք սա էլ գրել։ Ահա, այսպիսով առաջի տողի դրված թվանշանները, առանձին թվերը մենք դասավորեցինք բոլորն էլ ըստ աճման կարգի։ Կարող եք հիմա այստեղից ձախից աջ հերթականությամբ թվերը կարդալ 47, 54, 88 եւ մինչեւ 888888 թիվը կլինեն թվերի դասավորումն ու կարդալը աճման կարգով։ Եթե ուզում եք կարդալ նվազման կարգով, կարող եք ուղղակի հենց այստեղ վերջից այս ուղղությամբ կարդալ։ Հա, այսինքն առաջներքին կարդալ 888888-ը, հետո գնալով թվերը կարդալ դեպի նվազման ուղղությունը։ Ահա, այսինքն սա կլինի աճման, մյուսը կլինի նվազման ուղղությամբ, այսինքն դեպի նվազման կարգով։ Ծավալ գնենք նվազման։ Այսինքն եթե նվազման հերթականությամբ են կարդում, սկզբից պետք է կարդալ ամենամեծ թիվը, հետո գնալով ավելի փոքրերը։ Ուսով են սա նույնպես ձեզ հասկանալի էր։ Հիմա նայենք արդեն երկրորդ տող։ Նույն ձևով էլ պետք է կատարել երկրորդ տողում բերված թվերը։ Սա մի քիչ տեղ ազատենք մեզ համար։ Ահա, գրենք այս ռոմեական երկրորդ եւ կարդանք։ Նորից նայում ենք ամենափոքր, ամենաքիչ թվանշաններ ունեցող թվերը որոնք են։ Ունենք քառանիշ թիվ, եռանիշ այստեղ մենք չունենք։ Ամենափոքր թվերը այստեղ քառանիշ թվերն են։ Այստեղ կարանք մեր սեվագությունը այստեղ ճնջենք, որ մեզ չխանգարի։ Ահա, ունենք այստեղ 1147 որպես քառանիշ թիվ, 3888, մյուսները այստեղ մեծ են, մեկ էլ ունենք երկու թիվ էլ այստեղ, 4654-ը եւ 1888-ը։ Հիմա ուշադրություն դարձնենք այս 4 թվերից, ընտրենք ամենափոքրը։ Քանի որ բոլորն էլ քառանիշ թվեր են, պետք է ուշադրություն դարձնենք ավելի բարձր կարգում գտնվող թվանշանների մեծությանը։ 3888-ն ու 4654-ը միանգամից կարող ենք ասել, որ մեծ թվեր են, քան այն երկուսը։ Այստեղ ունենք 1147 եւ 1880։ Մենք կարող ենք ասել, որ 1147-ը ամենափոքրն է, քանի որ համեմատելով 1888-ի հետ կասենք, այստեղ երրորդ կարգում կա 1 թվանշան, իսկ այստեղ ունենք 8 թվանշան։ Այդ իսկ պատճառով կարող ենք ասել, որ ամենափոքրը կլինի 1147-ը։ Սա կարող ենք արդենից գրել։ Գրենք այստեղ 1147, ամենափոքր թիվը կլինի դա, 1147-ը։ Հիմա նայենք այն երեքի մեջ համեմատությունը։ Հաջորդը կլինի 1888-ը, ստորակետով անջատենք մեկը մյուսից, 3888-ն ու 4654-ը, որ համեմատենք իրար հետ, կարող ենք ասել, որ 3888-ը ավելի փոքր է։ Սա նույնպես կգրենք։ Իմանանք հաջորդ թվանշանները, թվերը։ Սա գրեցինք, եւ հաջորդը կլինի այստեղ, հաջորդ քառանիշ թիվը կլինի 4654-ը։ Ավելի բարձ գրենք։ Ահա։ Հիմա քառանիշ թվերը մենք վերջացրինք։ Հիմա արդեն կարող ենք նայել հնգանիշ թվերը։ Այստեղ 6-անիշ թիվը, մյուսը նայենք, այստեղ հնգանիշ թիվ ունենք 10654-ը,
10888-ը, հա, մյուսը 6-անիշքիվ, այսինքն ես երկու թվերը պետք է այդ համեմատել։ Մենք կարող ենք ասել, որ 10684-ը ավելի փոքր է, քան 10888-ը, քանի որ տեսնում ենք 5-րդ և 4-րդ կարգերում նույն թվանշաններն են 1 և 0, իսկ 3-րդ կարգում էստեղ 6-ա, էստեղ էլ 8, կնշանակի, որ 10684-ը ավելի փոքր է։ Գրենք էստեղ 10654, հաջորդը կլինի 10888. Ահա, նույնպես գրեցինք, հիմա կարող ենք նայել արդեն 6-անիշ թվերին, ունենք էստեղ միտեղ 654654-ը և 147147-ը, մի անգամից կարող ենք ասել, որ ամենափոքրը կլինի 147147-ը, գրենք էստեղ ստորակետով անջատենք, 147147, իսկ մյուսը կլինի 654654-ը, ահա, այսպիսով մենք թվերը դասավորեցինք աճման կարգով, սկզբից գրեցինք ամենափոքրը, այնուհետև մեկը մյուսի հետևից թվերը մեծանալով գրեցինք էստեղ բոլոր տրված թվերից։ Հիմա եթե թվերը կարդանք աճման կարգով, պետք է կարդանք ձախից աճ, իսկ նվազման կարգով կարդալու համար, ինչպես սլակներով եմ ցույց տվել, պետք է կարդալ աճից դեպի ձախ ուղղությամբ։ Ահա, այսպիսով վերջացրեցինք A և B առաջադրանքները, ինչպես նաև կապույտով բերված պահանջը։ Հաջորդը, ծածկիր գիրքը և փորձիր հիշելով կարմիր թվերը գրել աճման կարգով, քանի թիվ կարողացել չէ, ես առաջադրանքը կարող եք արդեն փորձել ինքնուրույն անել։ Այստեղ մի բան կարող եմ ձեզ խորհուրդ տալ, ուշադրություն դարձրեք, օրինակ կարմիր թվերը եթե նայենք վերևում կամ ներքևում, ինչպես ուզում եք, նայեք, այստեղ եթե 47-ա, մյուսը կլինի 5147, այսինքն դիմացից 1 ավելանում է և 5-ը, հետո ստացվում է արդեն 147-ը, դա մենք կարող ենք ստեղ մեր գրատների մեջ անել, որ ուշադրություն դարձնենք։ Հիմա ստեղ ես կարմիրով ես վերցնեմ շրջանակի մեջ 47-ը, հետո 147-ը, 5147-ը և 12147-ը։ Ուշադրություն դարձրեք թվերի, որպեսզի կարողանաք օրինաչափություն նկատել էստեղ, ունենք եթե 47, հաջորդը կլինի 147, հետո 5147 և 12147, ուսով էստեղ որոշակի փոքր օրինաչափություն կարող եք նկատել։ Մեր նշումները էստեղից ջնջենք և անցնենք հաջորդ առաջադրանքին, ուսով եմ ձեզ համար արդեն 302-ը պարզ էր։ Անցնենք 303-ին։ Ահա, 304-ի չասնենք ներքև մեր չխանգարի, 303-ը, Աննան գնեց 6 ձու և վճարեց 330 դրամ, Սոնան գնեց այդպիսի 8 ձու, Սոնան որքան վճարեց իր գնած ձվերի համար։ Մենք տեսնում ենք, որ առաջադրանք արդեն իսկ լուծված է և պետք է ուշացուն դարձնել էստեղ, թե ինչպես է լուծված նման տեսակի առաջադրանքը, որպեսի հաջորդ առաջադրանքների մեջ այս օրինակի ձեռնելով կարողանաք ինքնուրույն լուծել առաջադրանքները։ Նախ պետք է պարզել, թե ինչ արժե 1 ձու, այսինքն Աննան 1 ձվի համար ինչքան է վճարել։ Դրա համար ընդհանուր վճարված գումարը 330 դրամը բաժանած է 6 հավասար մասի, քանի որ 6 ձու է գնել, և տեսնում եմ, որ 1 ձուն արժե 55 դրամ։ Եվ քանի որ նման հենց այդ նույն տեսակի ձվից ինքը առել է նաև Սոնան, որպեսզի իմանանք, թե ինչ արժե 8 ձվի համար ինչքան է վճարել Սոնան, պետք է 55 անգամ 8 հաշվել, քանի որ 55-ը արժեքն է ձվի, 1 ձվի արժեքը, իսկ քանակությունը 8, այսինքն կլնի 440 դրամ։ Ուսով եմ, սա ձեզ շատ պարզ և հասկանալի էր, հիմա անցնենք 304 առաջադրանքին։ Ահա, 305-ի չասնենք ներքև, որ մեզ չխանգարի, դրան նույնպես կանդրադառնանք։ 304, գրենք էստեղ A, հիմա, Անին գնեց տոնածառի 6 խաղալիք և վճարեց 480 դրամ, նույն խաղալիքից Լուսինեն գնեց 8 հատ, որքան վճարեց Լուսինեն։
Ես դու մենք անին գնել է 6 խաղալիք եւ դրա համար վճարել է 480 դրամ։ Առաջին հարցով կարող ենք պարզել, թե ինչ արժե 1 խաղալիքը, եթե 6 խաղալիքի համար վճարել է անին 480 դրամ։ Գրենք այստեղ ինչ արժե։ Կամ կարող ենք նաեւ, լավ, այսպես գրենք, նախ պարզենք նախորդ առաջադրանքում ինչպես որ տրված է, այդ նույն ձևով էլ այստեղ հարցադրումները կազմենք։ Նախ Parzeng. Inch arje. Meg khagalik. Որպես իմանալ, թե 1 խաղալիքը ինչ արժե, 480 դրամը ընդհանուր 6 խաղալիքի համար վճարված գումարը պետք է բաժանել 6 հավասար մասի, այսինքն որ իմանանք 1 խաղալիքի արժեքը։ Կգրենք այստեղ 480-ը բաժանած 6-ի հավասար է, կարող եք մտքով բաժանել կամ գծիկով, այսինքն անկյունաձև բաժանման միջոցով, ինչպես ուզում եք, կարող եք այդպես էլ անվանել։ 480-ը եթե բաժանենք 6-ի, կստացվի 80։ 80 փակագծում կարող են գրել դրամ, չափողականությունը 80 դրամ։ Հիմա մենք արդեն գիտենք, որ 1 խաղալիքը արժե 80 դրամ։ Քանի որ այդ նույն խաղալիքից գնել է նաև Լուսինեն 8 հատ, հիմա արդեն կարող ենք իմանալ, թե որքան է վճարել Լուսինեն։ Գրենք այստեղ, որքան վճարեց Լուսինեն։ Որքան վճարեց Լուսինեն 8 խաղալիքի համար։ Մենք գիտենք, եթե մի խաղալիքը արժե 80 դրամ, 8 հատ խաղալիքը արժեքը իմանալու համար պետք է գրենք 8 անգամ 80, կամ գրենք 80 անգամ 8, ինչպես կցանկանաք, կարող եք այդպես էլ անվանել։ Այսինքն, այստեղ արտադրիչներին տեղափոխությունից արտադրյալը չի փոխվում։ Գրենք 80 անգամ 8, որը հավասար կլինի, կարող եք հեշտությամբ այսպես բազմապատկել. 8 անգամ 8 կլինի 64, իսկ մի հատ 0-ը կբերեք այստեղից, կավելացնեք վերջում։ Կստացի 640 դրամ։ Այսպիսով մենք պարզեցինք, որ 8 խաղալիքի համար Լուսինեն վճարել է 640 դրամ։ Կարող ենք գրել պատասխան 640 դրամ։ Ահա։ Անվերջացրինք, հիմա անցնենք B-ին։ Քիչ մեծ համար տեղ ազատենք ներքևի համար։ Ահա։ 50 մետր երկարության մետաղալարի փաթեթն արժե 7500 դրամ։ Որքան պետք է վճարել այդ լարից 24 մետր գնելու համար։ Մենք տեսնում ենք, որ 50 մետր երկարությամբ այդ մետաղալարի համար պետք է վճարել եթե 7500 դրամ, նախ եկեք պարզենք, թե որքան արժե 1 մետր երկարությամբ մետաղալարը, հա, կամ մետաղալարի 1 մետր 1 մետրը ինչ արժե։ Գրենք նախ պարզենք, կամ նախ որոշենք որքան արժե 1 մետր մետաղալարը։ Այստեղ ուշադրություն դարձրեք, եթե 50 մետրի համար, հա, պետք է վճարել 7500 դրամ, կամ կարող եք ասել, եթե 50 մետր երկարության մետաղալարն արժե 7500 դրամ, 1 մետրը գտնելու համար պետք է 7500-ը բաժանել 50-ին։ Գրենք այստեղ 7500-ը բաժանած 50-ի հավասար է։ 7550-ի բաժանելու համար կարող եք մտովի կամ սևագության թղթի վրա գրել այսպես. 750-ը բաժանած 5-ի։ Ինչու՞, քանի որ 10-ն կարող ենք այստեղից անտեսել, մյուսը 10-ն այստեղ, այսինքն նույն քանակ 0-ներ կարող եք այստեղից երկու բաժանելի եւ բաժանալի միջև կարող եք այստեղ
ուղղակի կրճատել մտքով։ Հետագայում նաև կրճատման գործողության ավելի մանրամասն կանդրադառնանք։ Հիմա 750-ը որ բաժանենք 5-ի, կարող ենք հենց նաև սևագության թղթի վրա գրել անկյունաձև բաժանման միջոցով, եթե մտքով կդժվարանաք։ 7-ի մեջ 5-ը կլինի 1 անգամ, 1 անգամ 5 կլինի 5, 7-ի ցանած 5 կլինի 2, 5-ը կիջացնենք այստեղ ներքև, 25-ի մեջ 5-ը կլինի 5 անգամ, 5 անգամ 5, 25, տարբերությունը կլինի 0, իսկ այս 0-ն միանգամից կտեղափոխենք քանորդ։ Կստացի 150. Գրենք այստեղ 150. Սևագությունը կարող ենք ճնջել։ Այսինքն մենք պարզեցինք, որ 1 մետր մետաղալարն արժե 150 դրամ։ Ահա, մենք գիտենք հիմա, որ 1 մետրը արժե 150 դրամ, եւ որքան պետք է վճարել այդ նույն լարից, հա, 24 մետր գնելու համար, պարզելու համար պետք է 24-ը բազմապատկել 1 մետր մետաղալարի արժեքով։ Քանի որ պետք է իմանանք 24 մետրի համար անհրաժեշտ գումարի չափը։ Երկրորդ հարցով կարող են գրել, որքան պետք է վճարել այդ լարից 24 մետր գնելու համար, որքան պետք է վճարել 24 մետր մետաղալարի համար իմանալու համար, թե որքան պետք է վճարել, պետք է 24-ը բազմապատկենք 1 մետրի արժեքով։ Այսինքն գրենք 24 անգամ 150։ Հավասար է։ Սևագության թղթի վրա կարող ենք բազմապատկել, մենք կարող ենք գրել օրինակ այստեղ 24 անգամ 150, այս 150-ի 0-ն վերջում կարող ենք ավելացնել։ Ուղղակի մտովի կամ այստեղ բազմապատկենք 24-ը 15-ով, իսկ 0-ն կավելացնենք հենց ամենավերջում։ 5 անգամ 4 կլինի 20, 0-ն կգրենք, 2-ը կպահենք մտքում։ 5 անգամ 2 կլինի 10, 2-ը ունենք մտքում պահած, կստացի 12։ 1 անգամ 4 կլինի 4, 1 անգամ 2 կլինի 2։ Կգումարենք իրար, այստեղ 0, 6 եւ 3։ Իսկ այս մի 0-ն, որ սլաքով ցույց եմ տվել, կարող ենք իջացնել վերջում։ Կստանանք 3600։ Գրենք այստեղ 3600 դրամ։ Սևագություն նորից կարող ենք ճնջել։ Այդտեղ շատ ճնջվեց։ Ահա, գրենք պատասխան 3600 դրամ։ Ահա, այսպիսով բն նույնպես վերջացրեցինք։ Եվ իմացանք 24 մետր մետաղալար գնելու համար անհրաժեշտ է 3600 դրամ։ Ուսանում սա նույնպես ձեզ պարզ և հասկանալի էր, հիմա անցնենք 305-ին։ Ստեղ հարմարացնենք։ Ահա, 20 լիտր բենզինն արժե 9600 դրամ։ Վարորդը գնեց 15 լիտր բենզին և վճարեց 120,000 դրամանոց թղթադրամ։ Որքան դրամ պետք է հետ ստանան նա։ Այսինքն 20 լիտրի արժեքը հայտնի է 9600 դրամ, իսկ վարորդը գնել է 15 լիտր բենզին։ Եվ դրա համար տվել է 20,000 դրամանոց թղթադրամ։ Հիմա պարզենք, թե ինչքան պետք է հետ ստանա։ Ինչքան մաներ պետք է հետ ստանայինք։ Նախ առաջին հերթին պարզենք, թե որքան արժե 1 լիտր բենզինը։ Որքան արժե 1 լիտր բենզինը։ Որպես իմանանք, թե որքան արժի, պետք է 9600-ը բաժանենք 20 լիտրի։ Հա, 20-ի, միանգամից գրենք այստեղ 9600-ը բաժանած 20-ի, հավասար է։ 9620-ի բաժանելու համար կարող ենք նաև, ոնց որ նախորդ առաջադրանքի մեջ արեցինք, վերցնենք եւ 1 0-ները բաժանելի է ձեւ բաժանարից
Այստեղ կրճատենք մտքով։ Այսինքն բաժանենք 960-ը, բաժանենք 2-ի։ 962-ի բաժանելու համար կարող եք եւ մտքով անել, եւ գծիկով անկնաձև բաժանման միջոցով, ինչպես կցանկանաք։ Սեղ անկնաձև ես բաժանումը կատարեմ։ Հիմա 9-ի մեջ 2-ը կլինի 4 անգամ, 4 անգամ 2 կլինի 8, տարբերությունը կլինի 1, 6-ը քիչ հասնենք ներքև, 16-ի մեջ 2-ը կլինի 8 անգամ, 8 անգամ էլ 2 կլինի 16, հանաս 16, տարբերությունը կլինի 0, եւ այս մի 0-ը նույնպես կտեղափոխենք քանորդ։ Այսինքն ստացանք 480 դրամ։ Նշումները ջնջենք, ինչպես նաև սևագրությունը։ Բաժանմաներ կամ բազմապատկան գործողություններ դուք կարող եք անել սևագրության թղթի վրա։ Ահա, 480 դրամ։ Հիմա մենք գիտենք, որ արդեն 1 լիտր բենզինը արժե 480 դրամ։ Հիմա վարորդը գնել է 15 լիտր բենզին եւ վճարել դրա համար 20,000 դրամանոց թղթադրամ։ Դա հիմա եկեք պարզենք, թե ինչքան արժե կամ որքան արժե 15 լիտր բենզինը։ Գրենք, որքան արժե 15 լիտր բենզինը։ Մենք գիտենք, եթե արդեն 1 լիտր բենզինի արժեքը մենք որոշել ենք, 480 դրամ է, 15 լիտրի բենզինի արժեքը իմանալու համար պետք է 15-ը բազմապատկել 480-ով։ Կամ գրենք այստեղ ուղղակի 480 անգամ 15։ Հավասար է։ Նույն սևագության թղթի վրա կարող ենք գրել 480 անգամ 15։ Այստեղ նույնպես, քանի որ այստեղ թիվը 0-ով է վերջանում, 0-ն կարող ենք ուղղակի վերջում ավելացնել։ Այսինքն բազմապատկում ենք այստեղ 48-ը 15-ով, ինչ թիվ որ կստացի, վերջում 0-ն կավելացնենք։ 5 անգամ 8 կստացի 40, 0-ը կգրենք, 4-ը կպահենք մտքում, 5 անգամ 4 20, 4-ը լնենք մտքում բաց, կստացվի 24։ Հետո 1 անգամ 8 կլինի 8, 1 անգամ 4 կլինի 4։ Գումարում ենք իրար, 0, այստեղ կլինի 12, 2-ը կգրենք, 1-ը կպահենք մտքում, 2 գումարած 4 6, 1-ը լնենք, կստացվի 7։ Եվ վերջում ավելացնում ենք այս 0-ն, միջացնում ենք սրան ներքև, կստացվի 7200։ Գրենք այստեղ 7200։ Սևագությունը ջնջենք նորից։ Հիմա այսինքն 15 լիտր բենզինը մենք արդեն իմացան, որ արժե 7200 դրամ։ Երրորդը, հաջորդ հարցը։ Հիմա ուշադրություն դարձեք, վարորդը 15 լիտր բենզին գնելու համար պետք է վճարի 7200 դրամ, բայց վճարել է 120,000 դրամանոց թղթադրամ, այսինքն ավելի շատ է վճարել, քան 7200 դրամներ։ Որպեսզի իմանանք, թե որքան պետք է նա հետ ստանա, որքան մանր պետք է հետ ստանա, կգրենք 20,000-ից կհանենք 7200-ը։ Գրենք որքան դրամ պետք է հետ ստանանա, պետք է հետ ստանա վարորդը, իմանալու համար պետք է արդեն ինչպես նոր նշեցինք 20,000-ից հանենք 7200-ը։ Հավասար է։ Կարող եք եւ մտքով անել, եւ գրել տակետակ հարման միջոցով։ Գրենք այստեղ տակետակ 20,000-ից հանած 7200։ Ահա, 0-ներից այստեղ 0-ից հանած 0 կլինի 0։ Հիմա այստեղ, քանի որ 0-ը 1-ը կվերցնենք 2-ից, 10-ից հանած 2 կլինի 8։ Այստեղ կմնա 9-ը, 9-ից էլ հանած 7 կլինի 2։ Այստեղ կմնա 1-ը։ Ստացանք 12,800։ Գրենք 12,800 դրամ։ Սևագությունը կարող ենք ջնջել։ Ահա, այսինքն մենք իմացանք, որ վարորդը 15 լիտր բենզին գնելու դեպքում, եթե վճարում է 120,000 դրամանոց թղթադրամ, պետք է
Մանր հետ ստանա 12800 դրամ։ Գրենք պատասխան։ 12800 դրամ։ Սա էլ կլներ 305 առաջադրանքի լուծումը։ Հիմա անցնենք 306-ին։ Ահա այստեղ։ Մյուսները չասնենք ներքև։ 6 կիլոգրամ կերասն արժե այնքան, որքան 4 կիլոգրամ ծիրանը։ Որքան պետք է վճարել 5 կիլոգրամ կերաս գնելու համար, եթե 1 կիլոգրամ ծիրանն արժե 900 դրամ։ Այստեղ ուշադրություն դարձրեք։ 6 կիլոգրամ կերասը նույն արժեք ունի, ինչ 4 կիլոգրամ ծիրանը։ Կարող եմ միանգամից ասել, որ կերասը ավելի էժան է, քան ծիրանը։ Հիմա, որպեսզի իմանանք, թե ինչպես պետք է հաշվել, նախ պետք է առաջին հերթին հաշվել ընդհանուր 4 կիլոգրամ ծիրանի արժեք։ Նոր դրանից հետո, հերթով մեկ մյուս հետևից կգրենք։ Առաջին հերթին, առաջին քայլով գրենք։ Մենք գիտենք, ստեղ 1 կիլոգրամ ծիրանի արժեքը 900 դրամ է։ Հա, եկեք հիմա նախ պարզենք, թե ինչ արժե 4 կիլոգրամ ծիրան։ Կամ որքան արժե 4 կիլոգրամ ծիրանը։ Մենք գիտենք 1 կիլոգրամ ծիրանի արժեքը 900 դրամ է։ Հիմա արդեն կգրենք 900 անգամ 4։ Եթե 1 կիլոգրամ արժե 900 դրամ, 4 կիլոգրամն էլ կլինի 900 անգամ 4։ 4 անգամ 9-ը կստացվի 36, իսկ 2 զրոները կարող ենք ստեղ 36-ի կողքը ավելացնել։ Կստացվի 3600 դրամ։ Ահա, այսինքն մենք պարզեցինք, որ 4 կիլոգրամ ծիրանն արժե 3600 դրամ։ Այսինքն 6 կիլոգրամ կերասը նույնպես արժե 3600 դրամ, քանի որ 6 կիլոգրամ կերասը նույն արժեքն ունի, ինչքան 4 կիլոգրամ ծիրանը։ Մենք կարող ենք այստեղից գրել, այսինքն 6 կիլոգրամ կերասն արժե 3600 դրամ։ Ահա։ Հիմա եկեք պարզենք, թե ինչ արժե 1 կիլոգրամ կերասը։ Մենք գիտենք 6 կիլոգրամի արժեքը։ 6 կիլոգրամը արժի 3600 դրամ։ Այսինքն նույն գինը, ինչ ունի 4 կիլոգրամ ծիրանը։ Երկրորդ հարցով գրենք, որքան արժե 1 կիլոգրամ կերասը։ մեկ կիլոգրամ կերասը։ 1 կիլոգրամ կերասի արժեքը իմանալու համար պետք է 3600-ը բաժանենք 6-ի, քանի որ 6 կիլոգրամն արժե 3600, իսկ 1 կիլոգրամը կարող ենք այսպիսով գտնել. 3600-ը կբաժանենք 6-ի։ Միանգամից կարող եք այստեղից ասել, որ 36-ը բաժանենք 6-ի, կստացվի 6, եւ 2 զրոները կավելացնենք։ Կամ կարող եք միանգամից, եթե չեք նկատում բաժանման գործողությունը, գրել գծիկով բաժանում։ Ինչպես որ կցանկանաք։ Աշխատեք մտքով այսպիսի հեշտ բաժանման գործողությունները արագ կատարել։ Կստացի 3600-ը բաժանած 6-ի, ստացանք 600 դրամ։ Հիմա մենք գիտենք, թե 1 կիլոգրամ կերասը ինչ արժե։ Արժե 600 դրամ։ Ուշադրի նայենք իմ առաջադրանքը, որքան պետք է վճարել 5 կիլոգրամ կերաս գնելու համար։ Հիմա արդեն կարող ենք հաշվել, թե 5 կիլոգրամ կերասը որքան կարժենա, քանի որ մենք գիտենք 1 կիլոգրամի արժեքը։ Երրորդ հարցով գրենք, որքան պետք է վճարել 5 կիլոգրամ կերասի համար, մենք գիտենք
1 kilogrami arjekă 600 dram e, isk 5 kilogramner kelini 5 ankam 600. Kam karogh e gel 600 ankam 5, inchpes uzum ek. 600 ankam 5-ը heshtutyan hashvelu hamar karogh en gel 5 ankam 6-ը kelini 30 yev 2 zeroneri avelasnek esteg verchum. Kstatsvi 3000. Այսինքն կլինի 3000 դրամ։ Այսպեսով պարզեցինք, որ 5 կիլոգրամ կերած գնելու համար պետք է վճարել 3000 դրամ։ Գրենք պատասխանը։ Ահա։ Գուցե ես սա նույնպես ես հասկանալի էր։ 306-ը նույնպես վերջացրինք, հիմա անցնենք 307-ին։ Լրացրու աղյուսակը օգտվելով նրանում բերված տվյալներից։ Տեսնում ենք, տրված է այստեղ աղյուսակ, ձախ եւ աջ ձախ շունակում եւ աջ տողերում տեսնում ենք այստեղ ընդհանուր տրված են առանձին-առանձին տվյալներ, դրանցից ելնելով պետք է լրացնենք առանձին-առանձին դատարկ վանդակները։ Հիմա ունենք անվանումը, գնդակ, տետր եւ գրիչ, իսկ աջ կողմում ունենք քանակություն։ Հիմա նայենք այստեղից։ Եթե 10 հատ գնդակը արժե 12000 դրամ, պետք է դրանից ելնելով գտնենք 1, 2 եւ 5 հատի համար ինչքան կարժենա։ Ինչպես ենք նայում աղյուսակ, ուշադրություն դարձրեք, եթե այստեղով գանք, այստեղ եւ վերևից իջնենք ներքև, այսինքն 10 հատ գնդակը արժե 12000 դրամ։ Կարող ենք հիմա 1 հատը գտնելու համար ուշադրություն դարձրեք, այսինքն այստեղից պետք է լինի, պետք է գանք այսպես, հա, գնդակ եւ 1 հատ, քանակությունը 1, անվանումը գնդակ։ Մենք այստեղ ուշադրություն դարձրեք հիմա, եթե 10 հատը արժե 12000 դրամ, մի հատը գտնելու համար 12000-ը կբաժանենք 10-ի։ Մտովի կարող ենք ուղղակի վերջի այս միզրոն ուղղակի կրճատել, կստացվի 1200։ Ահա։ Այսինքն գիտենք, որ 1 հատ գնդակը արժե 1200 դրամ։ Ինչ արեցինք, ստեղից 12000-ը բաժանեցինք 10-ի։ Եվ ստացանք 1200։ Հաջորդ վանդակի թիվը այստեղ գտնելու համար կարող ենք արդեն ձախ կողմից գալ կամ աջից, ինչպես կցանկանաք։ Եթե մենք գիտենք մի հատ գնդակի արժեքը 1200 դրամ է, 2 հատ գնդակի արժեքը իմանալու համար կարող ենք արդեն 1200-ը բազմապատկել ուղղակի 2-ով։ Քանի որ մի հատը 1200-ը 2 հատն կլինի 2 անգամ 1200, կստացվի 2400։ Հաջորդը։ 5 հատի արժեքը իմանալու համար կարող ենք այստեղից 1200 անգամ 5 հաշվել կամ 12000-ը 2-ի բաժանել։ Ինչպես որ կցանկանաք, այդպես էլ կարող եք անել, երկու դեպքում էլ ճիշտ պատասխանն եք ստանալ։ Հիմա եթե 1200 անգամ 5 հաշվենք, ահա, այստեղ գնալու համար քանակությունը վերևից ենք ընտրում, անվանումը ձախից։ 1200 անգամ 5-ն է, կստացվի 6000։ Այսպեսով առաջի տողը լրացինք, հիմա անցնենք երկրորդը։ Հիմա էլ արդեն ընտրում ենք տետր եւ վերևից քանակությունը։ Ուշադրություն դարձեք, այստեղ դրված է 2 տետրի արժեքը։ Տեսեք, այստեղից իջնում ենք ներքև եւ այստեղից էլ գալիս ենք աջ։ Այսինքն տետր 2 հատ արժե 240 դրամ։ 1 տետրը արդեն կարժենա 240-ը բաժանած 2-ի, կստացվի 120 դրամ։ Ահա։ Դե ուշադրություն դարձեք, եթե 1 տետրը արժե 120 դրամ, 2 հատ արժե 240 դրամ, 5 հատը գտնելու համար կարող ենք 120 անգամ 5 հաշվել։ 120 անգամ 5-ն էլ կլինի 600։ Իսկ 10 հատ տետրը գտնելու համար կարող ենք մի հատ տետրի արժեքը բազմապատկել 10-ով։ Այսինքն 120 անգամ 10 հաշվել կստացվի 1200 դրամ։ Ահա։ Հաջորդը։ Գրիչը։ Մենք ունենք 5 հատ գրիչը արժե 1500 դրամ։ Նորից վերևից ընտրում ենք քանակությունը, ցախից ընտրում ենք տվյալ առարկայի անվանումը։ Եթե 5 հատ գրիչը արժե 1500 դրամ, մի հատ գրիչի արժեքը գտնելու համար կգրենք 1500-ը բաժանած 5-ի, կստացվի 300։
Գրենք այստեղ 300 դրամ։ Երկու հատ գրիչն էլ կարժենա 300 անգամ 2 կլինի 600։ Իսկ աջ կողմում 10 հատ գրիչի արժեքը իմանալու համար կարող ենք հենց 300-ը բազմապատկել 10-ով, կլինի 3000։ Ահա, այսպեսով լրացրինք 307 առաջադրանքում բերված աղյուսակը նույնպես։ Հիմա անցնենք 308-ին։ Հուսով մեզտեղ ձեզ համար շատ պարզ և հասկանալի էր։ Ահա, 308-ը, Գրետան, Աննան ու Լուսինեն ունեն 72 ուլունք։ Եթե Գրետան իր ուլունքներից 2-ը, իսկ Աննան 5-ը նվիրեն Լուսինեին, ապա 3-ն էլ կունենան հավասար թվով ուլունքներ, քանի ուլունք ունի նրանցից յուրաքանչյուրը։ Ուշադրություն դարձեք, նման տեսակ առաջադրանքներ մենք մի քանի անգամ կատարել ենք։ Այստեղ նույնպես կկատարենք նախորդ առաջադրանքների նման, ինչպես որ նախորդ վիդեոների ընթացքում մենք արել ենք։ Հիմա, այստեղ ունենք կան 3 հոգի, Գրետան, Աննան և Լուսինեն, որոնք միասին ունեն 72 ուլունք։ Եթե Գրետան իր ուլունքներից 2-ը, իսկ Աննան 5-ը նվիրեն Լուսինեին, ապա 3-ն էլ կունենան հավասար թվով ուլունքներ։ Մենք կարող ենք այստեղից միանգամից հասկանալ, որ Գրետան և Աննան ունեն ավելի շատ ուլունքներ, քան Լուսինեն, քանի որ մի քանի ուլունքներ Լուսինեին նվիրելուց հետո նոր արդեն իսկ հավասարում են 3-ի ունեցած ուլունքները։ Կարող ենք ավելի պարզ հասկանալի կերպով առաջադրանքը լուծել, եթե ներկայացնենք հատվածների միջոցով։ Կվերցնենք այստեղ մի հատված, այստեղ հատվածի երկարությունը կարող եք ընտրել ինչպես որ ուզում եք առանց մասշտաբի։ Ահա, սա ենթադրենք ունենք այստեղ Գրետայի ունեցած ուլունքների քանակությունը ներկայացնում է հատվածը, դրա համար վերևում այստեղ ուղղակի կգրենք Գրետա, և քանի որ Լուսինեն ավելի շատ ուլունք է իր ունեցածից նվիրել, այսինքն նա ավելի շատ ունի ուլունքներ, ներողություն Աննան, Աննան ավելի շատ ուլունքներ է նվիրել Լուսինեին, Աննայի համար գծիկը այս հատվածը կվերցնենք ավելի երկար։ Ահա, սա էլ թող լինի Աննայի ունեցած ուլունքների համար հատվածը։ Այստեղ Աննա, և հաջորդը Լուսինեն է, Լուսինեն ունի ամենից քիչ քանակությամբ ուլունքներ, դրա համար Լուսինեի համար կվերցնենք ավելի կարճ հատված։ Վերցնենք օրինակ այստեղ այսքան։ Ավտող լինի այսքանը։ Ահա, հիմա ուշադրություն դարձրեք, երեքով միասին ունեն 72 ուլունք, ահա, հիմա նայենք, թե Գրետան և Աննան, որքան ուլունք են տվել Լուսինեին, առաջին հերթնեստեղ ուշադրություն դարձնենք և դա ավելի արտահայտիր ձևով պատկերենք, երբ որ ուլունքները նվիրել են, Լուսինեին դրանից հետո 3-ի մոտ էր արդեն եղել է հավասար քանակի ուլունքներ։ Վերցնենք այստեղ մի որևիցե հավասարության համար մի հատ ուղիղ, օքեր, ահա, հիմա ուշադրություն դարձնենք այստեղ, երբ որ Գրետան 2 ուլունք է տվել Լուսինեին, այստեղ կարող ենք այսպես նշել, 2 ուլունք, հա, այսինքն 2 հատ ուլունք Գրետայի մոտից պակասել է և ավելացել է այստեղ Լուսինեի համար, այստեղ կարող ենք մի փոքր ավելի հատված ավելի Լուսինեի համար ավելի կարճ հատված նշել, ահա, այս փոքր հատվածով այստեղ ավելացել է Լուսինեի ունեցած ուլունքները։ Այնուհետև Գրետան իր ունեցած ուլունքներից 5 հատ տվել է նույնպես Լուսինեին։ Այստեղ
aveli poker card chat vazertsneng Anna-i hamar. Aha. Toghli ni eskan. Estara greng 5 ulunk. Ha, aisinkne 5 ulunk-a Annan navirel e Lucinein. Hai vor et ulunkները նվիրել են Լուսինեին, դրանից հետո բոլորի մոտ էլ Գրետայի, Աննայի եւ Լուսինեի մոտ մնացել են նույն քանակի հավասար քանակությամբ, այսինքն ulunkներ։ Երեքն ունեցել են նույն չափ ulunkներ։ Այստեղ ուշադրություն դարձրեք։ Երբ որ երեքի մոտ էլ ulunkների քանակը հավասարվել է, ընդհանուր երեքի մոտ ulunkների ընդհանուր քանակը չի փոխվել։ Սկզբում եղել է 72, երբ որ Արդեն իր մեջ ուլոկները հավասարը բաժանել են, դրանից հետո շարունակել է 3-ի մոտ ընդհանուր մնալ 72 ուլունք։ Այսինքն ընդհանուր քանակությունը չի փոխվել, մնացել է նույնը։ Եկեք նախ այստեղ ուշադրություն դարձնենք եւ հաշվենք, թե որքան ուլունք է մնացել ամեն մեկի մոտ, երբ որ ուլունքների քանակությունը հավասարվել է, այսինքն այստեղ այս քանը ինչքան է կազմել, հա՞։ Երբ որ 3-ի մոտ է եղել հավասար քանակի ուլունքներ։ Դրա համար կարող ենք հենց 72-ը բաժանել 3 հավասար մասի եւ տեսնել, թե ամեն մեկի մոտ քանի ուլունք է եղել, երբ որ նրանք ունեցել են նույն քանակի հավասար քանակությամբ, այսինքն ուլունքներ։ Առաջին հարցով կարող ենք գրել, որքան ուլունք կար յուրաքանչյուրի մոտ։ Որքան ուլունք կար յուրաքանչյուրի մոտ երբ 3-ն էլ ունեին հավասար քանակի ուլունքներ։ Երբ 3-ն էլ, այսինքն Գրետան, Աննան եւ Լուսինեն ունեին հավասար քանակի ուլունքներ։ 3-ն էլ ունեին հավասար քանակի ուլունքներ։ Այսինքն մենք պարզում ենք, թե հավասարվելուց հետո ամեն մեկի մոտ ինչքան կար։ Դրա համար 72-ը ընդհանուր քանակությունը, որը անփոփոխ է մնացել, կբաժանեն 3 հավասար մասի։ Կգրենք 72-ը բաժանած 3-ի։ Կարող եք եւ մտքով բաժանել եւ անկյունաձև բաժանում կատարել։ 72-ը եթե բաժանենք 3-ի, կստացվի 24։ Հա, եւ անկյունաձև, այստեղ անկյունաձև բաժանենք։ Ահա։ 72-ը բաժանած 3-ի, 7-ի մեջ 3-ը կլինի 2 անգամ, 2 անգամ 3-ը կլինի 6, տարբերությունը կլինի 1, 2-ը չասնենք ներքև, 12-ի մեջ 3-ն կլինի 4 անգամ, 4 անգամ էլ 3 ստացվի 12, տարբերությունը կլինի 0։ Այսինքն 24 ուլունք կար յուրաքանչյուրի մոտ հավասարվելուց հետո։ Ահա, ծավալությունը կարող ենք արդեն ճնջել։ Այսինքն այս հատվածը, որ մենք կարող ենք պայմանականորեն մտովին ներկայացնել, այս հավասարությունը սև գծով, որ այստեղ նշել եմ, կլինի 24 ուլունք։ Դե հիմա ուշադրություն դարձրեք, եթե այսքանը այս հավասարվելուց հետո այստեղ 24 է, մենք կարող ենք պարզել, թե սկզբում ամեն մեկը քանի հատ է ունեցել։ Քանի որ Գրետան սկզբից իր ունեցած ուլունքներից 2 ուլունք է տվել Լուսինեին, դրա համար կարող ենք այդ արդեն իր մոտ այդ հավասարվելուց հետո 24-ին գումարել 2-ս։ Երկրորդ հարցով կարող ենք գրել, որքան ուլունք ուներ Գրետան սկզբում։ Որքան ուլունք ուներ Գրետան սկզբում կամ սկզբից։ Ահա, իմանալու համար մենք արդեն գիտենք, որ եթե հավասարվել են արդեն 3-ի մոտ ուլունքների քանակությունը եւ ամեն մեկի մոտ եղել է 24,
Իսկ Գրետան հիշում ենք, որ իր ունեցածից սկզբում 2-ն էր տվել։ Այսինքն կգումարենք 24-ին, գումարած 2։ 2-ը, այստեղ որ տեսնում ենք 24-ը հավասարվելուց հետո էր Գրետայի մոտ եղած ուլունքները, իսկ 2-ը ինքը սկզբում արդեն տվել էր Լուսինեին։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ 26 ուլունք ուներ Գրետան սկզբից։ Ահա, մենք պարզեցինք, որ այս ամբողջը Գրետայի համար այստեղ այսքանը կլիներ 26 ուլունք։ Նույն ձևով էլ եկեք պարզենք Աննայի մոտ եղած ուլունքները։ Երկրորդը։ Այ, երրորդ հարցն արդեն արդեն, որքան ուլունք ուներ Աննան սկզբից։ Գիտենք, որ հավասարվելուց հետո Աննայի մոտ նույնպես եղել է 24-ը, իսկ տեսնում ենք, այստեղ 5-ը սկզբից Աննան տվել է Լուսինեին։ Այսինքն սկզբի համար իմանալու համար կգրենք 24-ին գումարած 5։ 24-ը այս քանն է եղել մինչև հավասարվելուց պահին, իսկ 5-ը ունեցել է դրանից առաջ եւս ավելով։ Կգրենք 24-ին գումարած 5։ Հավասար է 24-ին, որ գումարենք 5, կստացվի 29։ Այսինքն բարձեցին, որ Աննան սկզբում ունեցել է 29 ուլունք, այս ամբողջը 29-ը հատել, որից 5-ը տվել է Լուսինեին։ Ահա։ Եվ 4-րդ հարցը, որքան ուլունք ուներ Լուսինեն սկզբից որպես իմանանք Լուսինեն սկզբից քանի ուլունք ուներ, տեսնում ենք հավասարվելուց հետո նրա մոտ նույնպես եղել է 24-ը։ Այն դեպքում, երբ որ 2-ը ստացել է Գրետայից, իսկ 5-ն էլ Աննայից, այսինքն կգրենք 24-ից հանած 7, այսինքն 2-ի եւ 5-ի գումարը։ Գրենք 24-ից հանած 7. Ինչի 7 կարող ենք միանգամից դեռ նկատել, որովհետև 2-ը ինքը ստացել է Գրետայից, իսկ 5-ն էլ Աննայից, որից հետո նոր Լուսնեի մոտ եղել է արդեն 24 ուլունք։ Հիմա 24-ից կհանենք 7, հավասարը 17։ 17 ուլունք։ Այսպեսով կարող ենք գրել պատասխանն արդեն։ Գրետան սկզբում ուներ, ոնց որ այստեղ մենք նշեցինք, 26 ուլունք, Աննան ուներ 29, իսկ Լուսինեն 17 ուլունք։ Ահա։ Կարող ենք նաև այստեղ գրել լրացուցիչ հավասարվելուց հետո յուրաքանչյուր ուներ ուլունք։ Եվ իրոք, տեսնեք, ուշադրություն դարձրեք, եթե Աննան սկզբից ունենար 29-ը, 5-ը կտար Լուսինեին եւ Աննայի մոտ նույնպես կմնար 24-ը։ Գրետան նույնպես սկզբում ուներ 26-ը, 2-ը տվել է Լուսինեին եւ Գրետայի մոտ նույնպես մնացել է 24-ը։ Իսկ Լուսինեն 2 հատ ստացել է Գրետայից, 5 հատ էլ Աննայից։ Այսինքն Լուսնեի մոտ ավելացել է 7 ուլունքների քանակությունը եւ նույնպես ունեցել է արդեն 24 ուլունք։ Հուսով եմ սա նույնպես ձեզ հասկանալի էր,
Այս առաջադրանքը կարելի է լուծել նաև այլ եղանակներով, օրինակ կարող ենք ասել, եթե օրինակ Գրետան եւ Աննան ունենային լուսնեի քանակ, լուսնեի չափ ուլունքներ կամ հակառակը վերցնենք Գրետային եւ Լուսնեին եւ մտովի պատկերացնենք, որ երկուսն էլ ունեն այնքան ուլունք, որքան ուներ Աննան, հա? Մի քանի տարբերակներով կարելի առաջադրանքը լուծել, ես փորձեցի լուծել այնպիսի տարբերակով, որը որ հնարավորինս հեշտ եւ մատչելի կլինի հասկանալ բոլորին։ Հուսով եմ այստեղ նույնպես ամբողջովին հասկացաք եւ դժվարություններ չեն լինի։ Այսօրվա համար ես պատրաստել եմ այսքան առաջադրանքները, շնորհակալություն դիտման համար, անպայման բաժանորդագրվեք եւ տարածեք վիդեոն, որպեսզի հասնանի դառնա բոլոր հայ աշակերտներին։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, եւ մենք կհանդիպենք մեր հաջորդ դասին։ Հաջողություն։